Nicol Pașiniane gorțuma turcakan șaheri zielnelov. Atalan zirekin. O alnelu mer hetaga varșapetă. Ko tegat athorchi. Du zicir mer ankerul. Ciu. Boicote. Apren că testem că mi-i ban ce linelu. De șaher nem pa. Șunaga sunt dar hamă. Բայց հիմա չեք մտածում, որ իրենք կտեսնեն ձեզ, կլսեն ձեզ ու կասեն մենք ձեզ համար դուք ում հա։ Նիկոլին մալադես որ չի խփում իրանց։ Ինքը մուրջ ուզես մեզ անի, մանկաղ ուզես, բայց ու չի անում։ Դալոր Փաշինյան, առանց Փաշինյան ես ինչ մանամ ինչունց։ Տասուտ բաներա։ Հաղորդման գործընկերն է Flyvan Armenia ավիաընկերությունը։ AEP Mobile, քո թվային բանկը։ Եթե տեղը կա կգյուլեն, մեր գորիսեցիները Et Sagatilali, et Sutasan, et Athori Hamar Krivok, et Erevan Amenam, et Arusnerin, Urema Jogorti Khapum, Urema Pagosner Patasanatalis, Anshanok Marta, Yan Tagan, Kulkum Ugek Chika, Na Ugek Chimata, Ugek Chumi. Ինչ ասում են ձեր համար են պայքարում, որովհետև Սյունիքի հողերը մաս։ Նա չի պայքարում, հենց երկիրը տանլտու հողները տրանք են եղել, Սերեն Օհանյան, Սես Սարգսյան, այն մեկ իրանում ինչ է, Քոչ Հարյան, Ռոբերտ Քոչարյան, տրանք, երկիրը տրանք կրախի, այդ պարտությունը, պարտությունը, լող իրենց բրդուշն է, ես որ եկել են սահմանամերջ գոտիները գրավել են, եկել են մտնում են, էլ իրենց խարքարտ է, կեղտոտ շները, հատարան ձիրեքին պիտի գիլեն։ Իրենք ասում են միայն Նիկոլ Փաշինյանն ա մեղավոր, ինքը… Նիկոլ Փաշինյանը ոչ մի մեկ չունի, ընդու բանաս են մարդիս, Արտաշես թագավոր ու մահանում է, Արտավազն ասում է, որ թաղում են այդ ճիսակատարությունների հետ հավանսական շրջանի, զոհեր են մատուց, ասում է, Արիկ ասում է, դու գնում ես ասում է, բայց ինչ ես թողել, հայ մեզ սրանք ավերել են, ոչ ինպենը չեն թողել, հա ու մեղ կդրում են պատիմ։ Դուք ինչ կասեք։ Տաքսին եկավ, կներեք ես ոչ ինպեն չեն։ Այստեղ ահասել հեղափոխություն։ Ծանանում շտաքսը։ Նայեք, սյունեցիները Երևանի կենտրոնում ցույցեր են անում։ Աննա Գրիգորյանը, Վահե Հակոբյանը, Արուշ Արուշանյանը, իրենք ասում են, որ Նիկոլ Փաշինյանը Սյունիքի հողերը մաս-մաս հանձնում ա, դուք ինչ կասեք, որպես սյունեցի։ Ես տրան այդ խոսակցությանը կողմ չեմ։ Այսինքն դուք ոչ չեք իրենց ասացներին։ Այո, պետության վիճակը ես վիճակին առիթ են ստեղծում, էլի ինչ որ մի դժբախտության չի կարելի ամոթալ։ Մենակ հրապարակում են ձեր զրույցում։ Այստեղ չեն գալիս ձեր հետ հասարակ մարդկանց։ Չէ։ Չի կարելի։ Վիճակին հիմա անդեմադերները ուժեր են։ Պետության վիճակը հիմա այն բարվոք վիճակում չի, որ իրանք հիմա ցույցեր են անում։ Իրար հետ համախմբվել են մի եզրակացության։ Ասում են ձեր համար են անում, ձեր տարածքի, Սյունիքի համար։ Նախքին սպայեմ, գիտեմ ինչա, ինչա ինձ համար անում։ Սյունիքի տեղը իրան գիտեն։ Չեմ մեծած։ Սյունիքը որտեղ է։ Աննա Գրիգորյանը, Վահե Հակոբյանը։ Սյունիքի տեղ չգիտեն։ Արուշանն էլ չգիտի։ Չէ, թեկուզ գոյս քաղաքապետը, բայց ուրաս Սյունիքի մարզի տեղը լրիվ չգիտի։ Որտեղ հաղպացած ընկած փողոցները։ Դուք ինչ կասեք ժողովուրդ, համամիտ եք իրենց կարծիքի հետ։ Նայեք, Աննա Գրիգորյանը, Վահե Հակոբյանը… Դուք որ թիլից եք։ Արարատ նյուզից եմ։ Արարատ, հետո։ Նայեք… Դու ասում ես կասում։ Ասում եմ, Աննա Գրիգորյանը, Արուշ Արուշանյանը, Վահե Հակոբյանը ասում են, որ Նիկոլ Փաշինյանը Սյունիքի հողերը մաս-մաս հանձնում ա, ու իրենք Երևանում… Մի ասողին, ասեք մեկ սանցի հող, որ տվել են Ադրբեջանցուց։ Մեկ սանցի, ոչ ավել, որ տվել են։ Այսինքն սյունեցիները, որ հիմա Երևանի կենտրոնում ցույց են անում, երկու ամիս շարունակ… Ցույց են անում սեփական գրպանի համար, սեփական գրպանի համար, այսօր պետք է մենք փոքր ազգ ենք, համախմբվենք, միանանք, թուրքի աշկահանենք, նոր հետո իմանանք, ով ում բարեկամն ա։ Իրենք ասում են, որ Նիկոլ Փաշինյանը գործում ա թուրքական շահերից ելնելով։ Իշխանություն են ցանկանում։ Կա, ապացույց կա։ Դե այդ
Ապացույցի արդեն իրենք պետք է Նիկոլո Դավաճանա, որ ասում են Դավաճանա, ինձ եթե մեկ ասի Դավաճանա, ես իրան կխփեմ։ Նիկոլին մալադես, որ չի խփում իրանց։ Քուրկերը նստած են բանը հրապարակում։ Մի րոպե, ասեք։ Թուրքերը ներկա մոմենտում, որ ասում են Փաշինյանը թուրք է։ Այն թուրքերը հիմա ներկա մոմենտում նստած են ինչ հրապարակում։ Որ հրապարակում։ Ֆրանսիայի հրապարակում։ Գնացեք իրանց ասեք, որ ըտենց են ասում շունեցիները։ Որի, իրանք իրանց տները ինչով են պահում։ Հրապարակում նստողները, եթե ես մի օր չեմ աշխատում, իմ երեխա սոված ամնում, իրը կամիսան նստած, ինչով են պահում իրանց ընտանիքները։ Ինձ հաղողված, ինձ թվում է պատասխան։ Ուղեք, ուղեք, հետո ագի։ Դուք ձեր ընտանիքները ինչով եք պահում։ Իրեք ամիսա դուք չեք աշխատում։ Եվ մի քանի օկու գրպանը փող է կողում, որ եկեք ինձ օգնեք։ Այ, այ դրանք։ Դուք որ հերոստահանգերություն եք ներկայացնում։ Արարատ։ Հա, ուզում եմ ասեմ կառավարական ալիքա, ոչ կառավարական ալիքա։ Ես ինձ հետաքրքրում է ձեր նման հասարակ Հասարակ մարդկանց կարծիքը։ Հասարակ մարդը գնում է աշխատում ոչ թե 5000 դրամի դար պատճառով գնում է մտնում Ֆրանսիայի հարաբարակ թե ցույց։ Ճանապարհ փակելով պետություն չեմ պահում, համախմբեք։ Իրենք ասում են, մեզ իշխանությունն է պետք այս իրավիճակը փոխելու, այսինքն այդ իշխանությունը կերել է մեզ առաջվա իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը ինքը ասեց, որ ես դառնում եմ վարչապետ, թող այն տղաները իշխան Սղաթ Հելյանի գլխավորությամբ ասեն, որ մեր Պարագլուխը մեր վարչապետը հետագա ով ալնելու, ես իրան կանդառաջեմ։ Ով ալնելու մեր հետագա վարչապետը Սիմոնո Պողոսը Պետրոսը։ Ես կարող եմ ասել, իմանամ որ Սիմոնո ավելի լավ վարչապետա չեմ մեր Նիկոլ Փաշինյանը։ Ես իր հետ ոչ թե փողով ցույցի կգնամ, այլ ցույցի կգնամ, որ Նիկոլ, քո տեղը աթորը չի, դու զիջիր մեր ընկերուհուն։ Իսկ իրենց մեջ, իրենց առաջնորդների մեջ, դուք ոչ մեկին չեք տեսնում որպես վարչապետի թեկնածու։ Ոչ, ոչ։ Ո՞ւմ եք տեսնում։ Ոչ։ Դուք տեսնում եք որևէ մեկին թեկնածու։ Ոչ։ Հայաստանում չկա այդ։ Դուք էլ չեք տեսնում։ Ոչ, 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 ոչ։ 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 Ինձ են առաջարկել, իսկ ի՞նչ։ Ինչ են առաջարկել։ Սեփականին գրպանի եմ որ գնա ցույցի։ Այսինքն ցույցերը ինքնաբուխ չեն, մարդկանց խնդրում են, որ մարդիկ գնան պայքարեն Սյունիք։ Այո։ Ինչու՞ համար է խնդրում, եթե մարդը չի ցանկանում գնա։ Եթե իրան ձեռնատու չի, այդ մարդը ինչու՞ համար է գնում։ Ո՞նց են ապրում այդ մարդիկ նեղ։ Մեր ընկերը ասեց, 3 ամիսա ցույց են անում այդ ընտանիքները, այդ ցույցանողները, ո՞նց են ընտանիքները փաղում։ Որ չեմ աշխատում մեր ընտանիքս հետ ամնում։ 3 ամիս աշխատում։ Թորը սոված ամանում։ Հիմա ի՞նչ եք ցանկանում դրանով ասել։ Վերջացնել, մի համախմբել, համախմբել։ Ընտանիքը, ընտանիքը բերել հունի մեջ գցել։ Ինչպես ընտանիքը նույնն էլ հանրապետությունը բերել հունի մեջ գցել, որպեսզի վաղամյուս օրը արիթի շոկտվի մտնի մեր ինչպես ասում եք Սյունիք, արիթի շոկտվի մտնի Սյունիք, ընտանիքը բերել մի հատ գծի վրա կայնացնել, կայունանանք, հետո արդեն կիմանանք ով ում բարեկամն է։ Եվ մի հարց ես, դուք կառավարության շահերն եք պահում, թե անդիմադերների։ Ես ձեր շահերն եմ պահում։ Շնորհակալություն դրա համար, շնորհակալություն։ Նայեք, Նիկոլ Փաշինյանը եկել էր Սյունիք ու լավ չդիմավորեցին մի քանի հոգի։ Ես ուզում եմ իմանալ, համատարած կարծիքա դա։ Սիմյա без уродини бывает։ Չո։ Ընդդեմ դիմավորել են արդեն։ Սիմյա, հա, գերկլնի որ շունչլնի։ Այսինքն դուք չեք ցանկանում, որ օրինակ Իշխան Սաղաթելյանը գա իշխանության։ Նիկոլ Փաշինյանը դեստե։ Կագրասենա թոթնա քաշում եք, նստեք արագ մերախ, մեկ ինքը լավ դղա։ Ես մի բան անկեղծ ասեմ, երբ որ մոտիկանում էի այստեղ, ես վստահ էի, որ դուք հակառակ կարծիք եք ասելու, որովհետև օրինակ ընդդիմադիրները, չէ, ուրիշ բան եմ ասում, սպասեք, կլսեք ինձ։ Ընդդիմադիրները կարծիք են ձևավորել, որ ամբողջ Սյունիքը իրենց կողմից է, իրենց կողքին կանգնած է ու Նիկոլ Փաշինյանին դեմ է։ Ամեն մարդ իր համար պատասխանատու։ Մեր նախկին սպան ճիշտ ասում։ Մեր կարծիքը էտա, որ Նիկոլ Փաշինյանը առայժմ ճիշտ աշխատում։ Առայժմ ճիշտ աշխատում։ Մարդիկ կան, որ ասում են Սյունիք դեպի տա ուշակյուն։ Կան։ Աննադիր պետք չի ասելու։ Սյունեցիներին նկատի։ Ոչ թե Սյունեցիները, այլ խորհրդարանում նստած նա մեր պատգամավորները, խորհրդարանում նստած Սյունիքի մասին են խոսում։ Ախի եք Սյունիքի մասին, ձեր մասին խոսեք։ Ձեր դաշաների մասին խոսեք, որ կյանքում մի հատ քրտնաշ են, բայց ունեն դղյակներ։
Դուք ընդդիմադիր պատգամավորները նկատի։ Պատգամավորներին, այո։ Մեր փարկասուղ են, մեր են կպահականները հլա խելոք-խելոք նստած են։ Խելոք-խելոք նստած են, որ շատ ներողություն, որ քրվում են, եմեկնել են ասում, որ չեն անում։ Ձեր կարծիքով իրենք լավ են, այսինքն աշխատում։ Կպահականները, այո։ Այսինքն չեք ցանկանում, որ օրինակ Ռոբերտ Քոչարյանի ժամանակները հետ գան։ Չեն խորանում, Ռոբերտի, Լևոնի, Սերժիկի մասին չեն խորանում։ Առայժմ, թողես մնա։ Դուք ինչ ասաք։ Ես ես ինու տվա։ Ինչ ասաց։ Չեք ասի։ Համամիտ եք իր կարծիքը։ 2011 թվականներին հողերը արդեն հանձնած ա եղել։ 2011 թվականին։ 11։ Դուք մեղադրում եք Սերժ Սարգսյան։ Ես չեմ կարող ասեմ, ում եմ մեղադրում, իմ լսելով։ Բայց հիմնականում դրա պատասխանատ ունես, որ ով է հանդիսանում։ Փաշինյանը, չէ՞։ Մտածեք, դուք մեզանից շատ բան գիտեք։ Կեսը կրճատի, կեսը պահի։ Ինչ ուզում եք ասեք, դնում եմ։ Եղավ։ Շնորհակալություն, որ եկել եք մեր գյուղը։ Բայց հա ամենահետաքրքիր գյուղն է։ Սյունիքում ամենահետաքրքիր, ամենաաշխույժ, ամենաակտիվ գյուղն է։ Եվ ամենասիրուն։ Նիկոլ Փաշինյանը որ գա, կընդունեք, էլի ճանապարհը չեք փակի։ Ընդունենք։ Այո, ոչ դեպքում, որ պատերազմը սկսեց, ոչ թե կներես, ոչ թե պատերազմը, այլ համաճարակը, այսինքն կորոնավիրուսը էր ինչ էր։ Մենք ընդունեցինք, սիրուն ձևով եմ մարդին։ Ռոբերտ Քոչարյանը որ գա, կընդունեք։ Ռոբերտ Քոչարյանը եկել է գյուղից Ելկայներ։ Մեր բալիկները ծաղկե փնջով սպասում էին ճոպանուղու բացմանը։ Մեր բալիկները աղուհասով սպասում էին, ինքը առ հարմարեց, որ գյուղում կայնի։ Այո, Փաշինյանը եկավ դպրոցի դիմաց, մեզ ընդունեց։ Իսկ Ռոբերտ Քոչարյանը մեր բալիկներին, մեր մեծերին առ հարմարեց, գյուղում չկայնեց ճոպանուղու բացմանը։ Բայց ի՞նչ է փոխվել, որ հիմա մարդկանց մեջ, մարդկանց հետ կանգնում է։ Իր մեղքը զգաց, հետադարձը վարդանյութով գնաց, ոչ մի բան։ Չէ, ուրիշ բան եմ հարցնում, ի՞նչ է փոխվել, որ հիմա ինքը Երևանի փողոցներում հասարակ մարդկանց հետ քայլում է։ Ո՞վ։ Ռոբերտ Քոչարյանը։ Ինքը պետք է քայլի։ Հələ ինքը ուրիշ տեղ էլ պիտի քայլի։ Նո ասեն խորհրդանի շենքի մոտով նախքին տունուսա։ Հա։ Որտե՞ղ նիղ մարդ կա պիտի նստի։ Ձեզ դուրեր գալիս իրենց աշխատանքը խորհրդարանում։ Աշխատանքը խորհրդարանում իրանք չեն աշխատել։ Իրանց միայն ու միան նպատակը բոյկոտելն է։ Վсё։ Բոյկոտ ենք։ Լիբոյ հարց չէ։ Դուսենք եմ։ Խի, քեք դուսքապ։ Նստեք, ասի Տեսնակ Սիմոնն ո՞մ եղավ, թե Պողոսը, թե Պետրոսը։ Հա։ Լակում են խորտան, խեղ լակում։ Դու աշխատանք ես, մտի աշխատանքի։ Քեզ մարդիկ, քեզ վստահել են։ Ես Ընկեր Գևորգյանին վստահել եմ որպես պատգամավոր։ Պիտի խորտանում իմ հարցեր լուծի, քեզ խորտանը բոյկոտում։ Գնացի ԿՊԱ-ականներ, դավայ։ Դրսում հարց են լուծում, ոչ մի հարց, մենակ խուլիգաններին են դրսում հարց լուծում։ Մստի խորտանում հարցեր լուծի։ Անդիմադիրների պայքարին ո՞նց եք վերաբերվում։ Անտեղ անդիմադիր չկա, քույրա ջան։ Չհասկաց, դու ինձանից լավ գիտես, նախկի ռևաշիստները, նախկի թալանչիները հիմա եկել են ինդիմադիր են դարել, 30 տարի ղեկավար են, ինչ են սարկել, հիմա ինդիմադիր են դարում, ինչ աման ինդիմադիր դարում։ Ձեր անունից են խոսում, ասում են Սյունիքը, Սյունիքի հողերը հանձնում են մաս-մաս, մենք ուզում ենք փրկենք։ Այդ իրանք են հանձնում, շուտ են ասում, այդպիսի բան գոյություն չունի, չի լինելու, ապրենք կտեսնենք, որ այդպիսի բան չի լինելու, դաժե միջանցքը, որ ասում են, դա իմիջալոց, եթե խոսքը օրինակ, եթե Իրանը չլինի, կարող Ադրբեջան զորը վերցնի ուժի միջոցով, բայց քանի որ Իրանը մեր կողմից է, բացառում է այդպիսի բան, դա բացառում է, իմացար, բացառում է միջազ բարոսունիկ բար, այդ իրանք են, դիտես, ինդիմադիր, ասել չի կարելի, դա ռեմաշիստներ են, նախկին թալանչիներ են, իրացունը վասկի համայ պայքարման ուզում են իրացունը վասկի պահեն։ Իսկ է Սյունիքը իրան լոզուկ են սարկել, ոտով ծրագեր չունեն կոգրել, դտով մեկը դուրս կասի ժողոր ձեր կյանքը բարելավել, որ ձեր թոշակները բարձացնել, որ աշատված ձեր բարձացնել, որ կես մեկ են, եվ այլ այլ հազար ու մի մանրուկներ ունեք երկերի պրոբլեմների մեջ։ Չեն անում, ոչի բան, դա ոնց են ասում կներեք դալոր Փաշինյան, առանց Փաշինյան ես ինչ մանամ, ինչ-ունց, դա սուտ բաներ է։ Հիմա ես եկել եմ հասկանամ, Սյունիքում իրենց սատարողներ կան թե չկան։ Եղել է նախկինում, հիմա կարող է,
Բոլորն մեն ինչ որ իրաց կոմունակից են նախկինում ես մեկ են մեկ են մի քանի հոգի որ եղել են այդ շարժման ժամանակ էլ են մասնակցել հետո տեսել որ դա անիմաստ է իզուր վատամատ են դարում եւ հասարակության համար եւ ժողովրդի համար եւ սյունեցիների համար հետ են քաշվել այս պահից չկա դե թո այդ ինդիմադները դու խոննան կամ մտնեն գորիս ասեն եկել եք ցույց եք անում չեն գարած Փաշինյանի Չէ, գալիս են ինչ անեմ, մեկը ովա գնալու։ Ոչ մեկը։ Բայց նայեք, սյունեցիներ էլ կան այնտեղ, Վահե Հակոբյան, Արուշ Արուշանյան, Աննա Գրիգորյան։ Եվ որ իրենց են տաշտիշտ օգտվելը, այն դրանք են, մի քանի հոգի, մատեր վրա կալի հաշվել, գիտեմ դու ինչ ես ասում։ Այսինքն դուք իրենց էլ չեք սատարել։ Իհարկե ոչ։ Նա ասում է, որ իրենք սյունիքի չէ, այլ իրենց մասին են մտածում։ Իրենց մասին են մտածում, իհարկե։ Ես չեմ գոպանանում, այն ոնց են ասում, Փաշինյանի կողմնակը չեմ։ Փաշինյանի կողմնակը չեմ դրա համար, որ ինքը մուրճ ուզեց մեզանի, ման կաղ ուզեց, բայց ոչ չի անում։ Ինչ է կուզում անում, իրեն ասում։ Կարգի բերի, երկրի կարգի բերի, տականքներից մաքրի։ Որ ինչ անի, դեմեք, ես չեմ ասում։ Հե, մի րոպե, որ ընդդիմադիրներին հեռացնի դաշտից։ Դաշտից հանի, մաքրի։ Բայց հիմա չեք մտածում, որ իրենք կտեսնեն ձեզ, կլսեն ձեզ, ու կասեն մենք ձեզ համար, դուք ում համար։ Ոչ, ով իրենք մեզ համար, բայց 30 տարի ինչ են արել, որ հիմա մեզ համար ինչ պիտի անեն նրանք։ Տարեկան 1500 դրամ փոշակ են ավելացրել, բան են արել։ Դա իրանց արած է։ Բայց ինչու, ինչի համար են փող։ Քոչարյանի, որ եկել են տուրսուներ, ես իրաց ցուցերի միտիկներին ելույթերի մասնակցել եմ։ Ոչ մի բան իրականություն չի դարձել։ Ոչ մի բան իրականություն չի դարել։ Լրիվ շուտ խոստումներ ա եղել։ Բարձ բուն իմաստով։ Ամեն ինչի համար են փողոցում իրենք։ Ով։ Անդիմադիր։ Դե ասացի էլի, իրենց ունեցածի համար։ Բավսյունիկում էսպես են մտածում փաստ։ Իրենք վախենում որ հետագայում կարող Փաշինյանը չլինի։ Փաշինյանը փոխարինող գա, ավելի խիստ լինի։ Եվ իրենց հախիցը գա։ Ասի եղբայր ջան, այլ տեսնեմ ինչ ես արել։ Ես որտեղ ես նոր ասացի։ Իմացան ինքը Փաշինյան, իրենք Փաշինյանի չեն վախենում։ Իրանք գիտեն Փաշինյանը իրանց գիտես չեմ մանում կա ծրագրեր Փաշինյանով, որ ճոշտի իրանց է։ Բայց իրենք Փաշինյանին ասում են Նիկոլ Փաշինյանին թուրք են ասում։ Այո, դա ասում են, երբ թուրք են ասում, ինչ է մայա թուրք ասում։ Հողերը հանձնելու մեջ։ Ուրա, հողը հանձնել, հա։ Դուք պետք է ասեք ձեր Սյունիքից հող են հանձնել։ Իհարկե ոչ։ Չի է լինելու դա, դա շուտ է, դա լոզունգ է, դրոշակիցներին սյունիքը, սյունիքը, են նուրբ տեղին է կպնում, էլի, նուրբ լարերն է կպնում, այդպեսի բան չի լինելու։ Հիմա որ գան էստեղ ձեր կարծիքով ինչ կկատարվի, ասեն միացեք մեզ փրկենք սյունիք։ Հիմա չի կատարել, գալով հրապարակում կանեն են միկրոֆոնները դնում ու կհավաքեն գնան, ինչ պիտի կատարվի։ Մարդիկ չեն միանա։ Իհարկե ոչ, դա բացառում է։ Կարա մի 10-15 հոգի դա որակ չի կազմում։ Այսինքն դուք շփվելով գորիսեցիների հետ վստահ եք, որ իրենց չեն միանա։ Այո։ Այո։ Այդպես բան չի լինի։ Չի լինելու։ Դա ինդիմադիր չեն, ռեժիստներ են։ Այդտեղ ինդիմադիր ընդհանրապես գոյություն չունի։ Ոչ մեկը։ Ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը հաջորդ ընտրություններին կընտրվի։ Իրենք ասում են աջակիցներ չունի Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշան նորից ընտրվել, նորից եմ ասում։ Քանի մի հատ չունեք, լավ լիդեր, ժողովրդավար լիդեր, որ մաքուր լինելու։ Առաջում Փաշինյանն են ընտրելու, նորից Փաշինյանն են ընտրելու։ Այնքան ժամանակ միջև մի լավ մարդ դուրս գա, քեզպես, իսպես, փողոս, իսպես արդար, որ ասի ժողովուրդ, ես ձեր կողմն եմ, ժողովուրդը իմանա, որ իրոք տակ այդ տաշտից չեն օգտվել անցյալներից։ Այսինքն հների հետ կապ ունեցող որևէ մեկը շանս չունի։ Բացառում այդպեսի բան չկա։ Բոլորը գիտեն, ամբողջանապեսունը գիտի։ Դե իրենք վստահ են, որ չգիտեմ, Արցախը իրենց կողմից է, արցախցիները։ Բոլոր ինդիմադիրները այդպես են ասում, եթե կարելի անվանել ինդիմադիր։ Ցույց են տալիս, որ Սյունիքից եկան, Կիջևանից եկան, Արցախից, չգիտեմ, այնտեղից են, մյուս տեղերից, որ իրենց կողմից են մարդիկ։ Իրենք են բերել, որտեղ էս եկան։ Որտեղ են բերել։ Ղարաբաղը նույն իրաց կլանն է։ Մեն ժողովրդի բերել մի քանի հոգի փողոմ, հողով ես ինչա մի քանի բան հավաքել են իրաց վրա, որ իբրև այլու։ Մենք ինչ սարքեցի, ինչ դարավ, ամսուկես պայքարում էին, վրաններ էին դնում, ես ինչ մանամ ինչեր էին անում, փողոց էին փակում, մարդկանց անդորնի խանգարում, ես ինչ անում, ինչեր են անում, ինչ արեցի, ինչ սարքեցին։
մեկ-մեկ փախնում են։ Եթե ձե փախնելու են, անդարդու են։ Ես չնալու եմ։ Անդեմության պայքարին ո՞նց եք վերաբերվում։ Ոչ, ես կողմ չեմ, որ դիմապալենան։ Կողմ չեք իրենց պայքարին։ Չէ։ Այսինքն չեք հիսում իրենց կարծիքը։ Իրենց կարծիքը չէ, մերը պիտի խաղաղություն լինի։ Հո խաղաղություն ստեղծելու են։ Օրգան իշխանության։ Ահա։ Ձեր կարծիքով ստեղծելու են։ Չէ։ Եթե ուրիշ ղեկավարությունի նույն ղեկավարությունի չէ։ Այդքան բան ես չեմ կարող ուրիշ բան ասել։ Ինչ ասում են Նիկոլ Փաշինյանը մաս-մաս հանձնում է ձեր Սյունիքի հողերը, այդ մասով ինչ կասես։ Սուտ են ասում։ Սուտ են ասում։ Սուտ են ասում։ Այսինքն հող չի հանձնվում։ Հող չի հանձնվում։ Իսկ Նիկոլ Փաշինյանին մեղադրում եք այս իրադրության համար, որ սահմանակից չեք մեղադրում։ Չեք մեղադրում, այդքան բան։ Ընդդիմությունը վստահ է, որ Սյունիքի մարզը իրենց հետ են, իրենց կարծիքը կիսում են։ Դե մարդիկ համար իր կարծիքին արժում, ես հողը սուտ են ասում, որ հազվում են։ Ինչի համար են Ֆրանսիայի հրապարակում հավաքվել երկու ամիս նստել։ Ինձ համար են հավաքվում։ Ինձ համար են հավաքվում, ինչ պետք է համար։ Ժողովրդի մասին մտածում են, իրաց մասին են մտածում։ Այդքան բան։ Կներեք։ Քարի մասին ինչ կասեք։ Հաջողված համարում։ Չէ։ Մենք Ղարաբաղից ենք։ Ինչ կասեք այդ մասով, իրենք ասում են ուզում ենք Ղարաբաղը փրկենք, Նիկոլ Փաշինյանը պետքա հեռանա, դուք ինչ կասեք։ Ես չեմ կարող ասեմ, քանի որ ոչ մի բան վատ բան չեմ տեսել, չեմ կարող։ Իշխանությունից չեք տեսել։ Չէ, չեմ տեսել։ Մենք Ղարաբաղից եկել ենք, ճիշտ ասած, օգնելա երևի Փաշինյանը, այս տարուկեսա ինչ տեսել եք, իրանից եք տեսել, ուրիշ ղեկավար մեկ չենք հանդիպել, չգիտենք։ Այսինքն դուք որ Ղարաբաղ կասեք որտեղից մանում Քաշաթաղից։ Քաշաթաղից եկել եք։ Հա, եկել եք, վարձով մնում ենք, այ Հարթաշեն մերտում ստեղ։ Իրենք ասում են Նիկոլ Փաշինյանը հանձնել է Արցախի հողերը, ինչ կասեք այդ մասով։ Մենք տեղյակ չենք, չենք կարող ասել, քանի որ մենք ված բան չենք տեսել, ոչ էլ լսել ենք։ Մենք ինչ լսել ենք, մեզ ինչ ասենք, լսել ենք, լավն ենք լսել։ Ասում են Սյունիքի հողերն էլ հիմա մաս-մաս հանձնում է։ Հիմա Սուտա, մենք չենք կարող ասենք, քանի որ տեսбам չենք լսել։ Չէ, չէ։ Դժգոհ եք Նիկոլ Փաշինյանի կառավարումից։ Նայ, որպես արցախցի, ով էստեղ է ապրում հիմա։ Չէ։ Ո՞տե ոդբան չեք լսել։ Ինչի համար պիտի ասենք, թե հենց մտածեք։ Դե ընդդիմությունը խոսում է նաև արցախցիների անունից։ Ես չեմ լսել, ոդբան չեմ կարող ուրիշների թե խոսամ։ Պատերազմի մեջ մեղադրում եք Նիկոլ Փաշինյանին, պատերազմի պարտության մեջ։ Չէ, ինչի համար մեղադրենք Նիկոլ Փաշինյանին։ Դե դա ամեն մարդ չէ էլի, որ ասենք նույնը հասկանում է։ Օրինակ ինչի համար մեղադրել, քանի որ ինքը 3 տարի է նստել, բայց միջև 3 տարին ինչ է կատարվել, մենք չենք կարող ասենք։